Վարչապետ Նիկոլ Փաշինյանը երեք հանդիպել է Երևանի ավականու իմ քայլը խմբակցության հետ։ Քննարկման գլխավոր թեման քաղաքապետ Հայկ Մարությանի պաշտոնանկության հարցն է եղել։ Հանդիպման ավարտին խմբակցությունը հայտարարել է, 1 տարի փորձել են համագործակցության եզր գտնել Մարությանի հետ, բայց չի հաջողվել։ Նա լքել է կուսակցությունը, չկիսելով քաղաքական պատասխանատվություն, բավարար չափով չի իրականացրել քաղաքապետարանից համակարգային կոռուպցիայի վերացման կարևորագույն առաքելությունը։ Այսպիսով իմ քայլը խմբակցությունը մայրաքաղաքի ղեկավարի պաշտոնում առաջադրում է գործող առաջին փոխքաղաքապետ Հրաչյա Սարգսյանի թեկնածությունը։ Ի դեպ, որպես եզրափակիչ մաս, ավականու խմբակցությունը Հայկ Մարությանին հաջողություն է մաղթել իր նոր քաղաքական հանգրվանում։ Քաղաքապետի արձագանքը չի ուշացել։ Նա հերքել է, որ որևէ քաղաքական թիմում ընդգրկվելու նպատակ կամ մտադրություն ունի։ Ռոբերտ Քոչարյանի հետ էլ երբևէ որևէ պայմաններում չեմ հանդիպել, անգամ պատահաբար, հայտարարել է Մարությանը։ Լուսավոր Հայաստան կուսակցության կառավարման խորհուրդը որոշել է չմիանալ Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանին անվստահություն հայտնելու նախաձեռնությանը։ Ազգային ժողովի մարդու իրավունքների և հանրային հարցերի մշտական հանձնաժողովը քննարկել է Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնում արդարադատության փոխնախարար Քրիստինե Գրիգորյանի թեկնածությունն առաջադրելու հարցը։ Գրիգորյանը խոստացել է ընտրվելու դեպքում անաչառ և անկողմնակալ լինել։ Վանաձորի նախկին քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը կալանավորվել է, դատարանն է նման որոշում կայացրել։ Դեկտեմբերի 5-ի ընտրություններում ամենաշատ քվե ստացած Ասլանյանը 2 ամիս առաջ էր հեռացել պաշտոնից, ընտրություններին իր անունով ստեղծված դաշինքով էր մասնակցել։ Օրերս քնչական կոմիտեն հաղորդագրություն էր տարածել, ըստ որի Վանաձորը 5 տարի ղեկավարած Ասլանյանը ձերբակալվել է իր պաշտոնավարման տարիներին լիազորությունները չարաշահելու, պաշտոնեական կեղծիք կատարելու, հանրորեն վտանգավոր առարկներ գործելու համար։ Նրա փաստաբանները պնդում են, որ սա քաղաքական ճնշում է համայնքապետի ընտրության նախորեին։ Հակակոռուպցիոն կոմիտեն հայտարարել է նախկին գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանի քրեական գործի նախաքննության ավարտի մասին։ Քրեական գործով հարցակննվել են նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյանը, ՕԵԿ նախագահ Արթուր Բաղդասարյանը, ԱԺ պատգամավորներ։ Ըստ իրավապահների, Հովսեփյանը պաշտոնավարման տարիներին օրինականացրել է ավելի քան 1 միլիարդ 300 միլիոն դրամ, ստացել է առանձնապես խոշոր չափերով 190 միլիոն դրամ կաշառք և խարդախությամբ հապշտակել է 800 միլիոն դրամ գույք։ Խոսքն ընդհանուր առմամբ 4 միլիոն 580 հազար դոլարի մասին է։ Մեղրի հատվածում 45 կիլոմետրանոց երկաթգծի կառուցումը կարժենա մոտ 200 միլիոն դոլար, շինարարությունը կտևի շուրջ 3 տարի։ Ազատության հարցմանն ի պատասխան հայտնել է փողվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Նա սակայն չի հստակեցրել, թե երբ է մեկնարկելու Երազգ Ջուլֆա Մեղրի Հորադիզ երկաթուղու հայաստանյան հատվածի շինարարությունը։ Հորադիզից դեպի Հայաստան ձգվող մոտ 100 կիլոմետրանոց երկաթգծի կառուցման աշխատանքները Ադրբեջանում սկսվել են այս տարվա փետրվարին։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի Ամերիկայի Միացյալ Նահանգների այցի շրջանակներում Ատլանտյան խորհուրդ ամերիկյան վերլուծական կենտրոնը հանդիպում է կազմակերպել փորձագիտական համայնքի ներկայացուցիչների հետ։ Գրիգորյանը ներկայացրել է Հայաստանի մոտեցումները տարածաշրջանի ապաշրջափակման վերաբերյալ։ Հանդիպմանը ներկա է եղել նաև ԱՄՆ-ում Հայաստանի դեսպան Լիլիթ Մակունցը։ Ատլանտյան խորհուրդը ՆԱՏՕ-ի կից կենտրոն է, որը ստեղծվել է 1961 թվականին։ Նախագահ Արմեն Սարգսյանն այցելել է Հայաստանում Սուրբ Աթորի առաքելական նվիրակություն։ Սարգսյանը վստահություն է հայտնել, որ Հայաստանում Սուրբ Աթորի նվիրակությունն իր ներկայությամբ ու գործունեությամբ կնպաստի Երևանի և Վատիկանի միջև ջերմ ու բարեկամական հարաբերությունների ամրապնդմանն ու խորացմանը։ Երևանի Ռուսաստանի հրապարակում ռուս-հայկական բարեկամությանը նվիրված հուշարձան կտեղադրվի։ Նշենք, որ Ռուսաստանի հրապարակը Երևանի քաղաքապետարանին հարող հրապարակն է, որն այդ անվանումը ստացել է 2008-ին։ Առաջին անգամ Հայաստանը հայտնվել է այն երկրների ցանկում, որոնք օգտագործում են ծրագրեր ներքին դաշտում մարդկանց հեռախոսները վարակելու և լրտեսելու համար։ Տեղեկացրել է մեդիա փորձագետ Սամվել Մարտիրոսյանը։ Թիրախում քաղաքական գործիչներ և մեդիայի հետ կապ ունեցող մարդիկ են։ Ռոստելեկոմը հայտարարել է, որ ցանկանում է հայաստանյան դուստր ձեռնարկության GNC Alpha-ի ակտիվները վաճառել նախնական 25 միլիոն դոլարով։ Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովն ու գերատեսչության ղեկավար կազմը եղել են Արցախի գրավյալ տարածքներում ծանոթացել նորակառույց ռազմական ենթակառուցվածքներին, գրում են ադրբեջանական լրատվամիջոցները։
Ադրբեջանում Ֆրանսիայի դեսպան Զաքարի Գրոսսան սպասելի այց է կատարել Արցախի գրավյալ մատաղիս։ Այս մասին տեղեկանում են ադրբեջանական լրատվամիջոցներից։ Դեսպանը նշել է, որ Ֆրանսիան մտադիր է մասնակցել Արցախի գրավյալ տարածքների ականաձերծման գործողություններին։ Նա նաև ասել է, որ Ֆրանսիան հույս ունի արագացնել Ադրբեջանի և Հայաստանի միջև երկխոսության վերականգնումը։ Եվրամիության 27 երկրների ղեկավարները Բրյուսելում կայացած գագաթնաժողովում միաձայն որոշել են 6 ամսով երկարաձգել Ռուսաստանի դեմ տնտեսական սեկտորային պատժամիջոցները։ Ի պատասխան Ռուսաստանը արգելք է դրել Եվրամիության երկրներից մի շարք պարենային ապրանքների ներմուծման վրա։ Ծանրամարտի Հայաստանի հավաքականի ավակ օլիմպիական կրկնակի փոխ-չեմպիոն աշխարհի ու Եվրոպայի կրկնակի չեմպիոն Սիմոն Մարտիրոսյանը Տաշկենտում ընթացող աշխարհի առաջնությունում նվաճել է բրոնզե մեդալ։